Gjurgjan Kaskat, Sanka Cac Hamematutsum, Merok Tine. Իսկ ով ասեց, որ հանդիպել է? Որտեղ է նշվում? Նայ, ես մամուն ուշադիր ուսումնասիրել եմ, որպեսի այս հրապարակման շրջանակներում հրապարակված տեղեկատվության սահմաններում մնամ։ Նախ մամուլում չկա տեղեկություն, որ Վահան Քերոբյանը հանդիպել է Աշոտ Հովանիսյանի հետ։ Կա, որ ասում է, այնտեղ հանդիպումներ են եղել, չի ասում ովում հետ եւ այլն, այդպիսի տեղեկատվություն չկա։ Եվ նաև այդպիսի բան չէր եղել։ Վահան Քերոբյանը ընդհանրապես այս մրցույթի մասին իմացել է այնքանով, որքանով որ այդ տեղեկությունները ստացվել են իր տեղակալի փոխնախարարի կողմից, ընդ որում այդ տեղեկությունները չեն ստացվել ինչ-որ պարտադիրության ուժով, որովհետև անկախ նրանից, որ Վահան Քերոբյանը եղել է էկոնոմիկայի նախարար, ռենյուսը փոխնախարար, այս մրցույթի շրջանակում գործել է անկախ մարմին, մրցութային հանձնաժողը, որը ենթակա չի նախարարին, այն չի ենթարկվում նախարարին։ Դե Անիս Պիրյանը ամենօրյա աշխատանքային ռեժիմով պարտավոր է հանդիպել։ Ում Վահան Քերոբյանին։ Հա, այդտեղ նայեք, հանդիպումների մասով ուղղակի որոշ փաստական տվյալներ ես չեմ կարող հրապարակել, բայց հանդիպումների մասով խնդիր չկա, ինքնին այդ հանդիպումները, որոնք որ ձեր վկայակոչմամբ մամուլում արտացոլված են, դրանք այն մասին չեն, որ տեղի ա ունեցել ինչ-որ մեկի խախտում, մեկի կողմից խախտում կամ հոգուտ մեկի խախտում, որովհետև մրցույթների շրջանակներում, ասենք ես օրինակ բազմաթիվ մարդկանց եմ ներկայացնում, ովքեր կազմակերպություններ եմ ներկայացնում, ովքեր մասնակցում են մրցույթների, և մրցույթների շրջանակներում մրցութային հանձնաժողովը կամ հանձնաժողովի անդամները բազմաթիվ հանդիպումներ ունենում են մրցող տարբեր կազմակերպությունների հետ։ Այդ հանդիպումը կարա լինի Ա կազմակերպության հետ ինչ-որ հարցերի վերաբերյալ, մրցող մյուս Բ կազմակերպության հետ մյուս հարցերի վերաբերյալ, բազմաթիվ կարան լինեն այդ հանդիպումները, և իմ պրակտիկայում ես էլ տեսնում եմ, որ բազմաթիվ են, ես ինքս բազմիցս հանդիպում եմ տարբեր կազմակերպությունների անունից, մրցույթ հայտարարած տարբեր պետական մարմինների ներկայացուցիչների տարբեր հարցեր քննարկելու այդ մրցույթի հետ կապված, որոնք օրենքի շրջանակներում են, ինքնին հանդիպումը ոչինչի մասին չի վկայում։ Այդ եմ ես ասում, որ փորձ է արվում նախ տեղեկատվության պակասի, այնուհետև տեղեկատվության հյուրովի մեկնաբանման միջոցով ստեղծել տպավորություն, որ այդ նախնական տպավորությունն առկա լինի, հետո ասեն, «Օ, նայեք, այսպես բան են քննարկել»։ Բայց երբ որ խորազնին ես լինում, հասկանում ես, որ այդ քննարկումը նորմալ է։ Հիմա տեսեք, մենք քննարկեցինք օրինակ քաղաքական հետապնդման և հնարավոր բարձագույն իշխանության մասնակցության, տեղեկացվածության կամ այլ բաղադրիչների մասին, չէ՞։ Սա քննարկում է, դուք հարցեր ուղեցիք, ես ենթադրություններ, տեղեկություններ և նաև հայտնեցի, որ որոշ բաներ էլ չեմ կարող բացառել, հա։ Հիմա սա ի՞նչ է նշանակում, որ ես ասացի, «Օ, այո, բարձրագույն իշխանության կողմից պատվիրվել է սա»։ Ոչ, պետք ոչ, բայց կարա ինչ-որ մեկը տենց մեկնաբանի կողքից, չէ՞։ Այս գործը այսպիսի գործ է։